Captain, please. Բարևձեզ, իմանուս գարբիս ճյուրգիշան է, Հայաստանի հավաքականի հավաքն եմ. Ռուգբին իմ հոբին է, չապերամի շատ կարևոր է. Երբեմն կորզոս առաջ կանցնի. Ռուգբին մարդու պատմությունն է, ադորամար շատ կարևոր է. Հայաստանի հավաքականի հետ առաջին անգամ երբ եղանք Եվրոպայի շամպիոն 2004 թվականի եւ որ իմ դղաս դիկրանը ինձ եսավ որ ռեբի ուզե խաղա իմ խենտ երազանքն է որ դեսնեմ ռեգբին որպես ասկային մեն սպորտ եւ բոլոր երախաները սիրեն եւ խաղան ռեգբին